Այս պայն պետք է խոսենք մի նախագծի մասին, որը վստահ եմ ձեզ զարմացնելու է ու նաև իհարկե շոյելու ձեր ազգային ինքնասիրությունը, սիրելի հայ հեռուստադիտողներ, որովհետև երիտասարդների մի խումբ մի հետաքրքիր պրոյեկտ է մտածել, որը հետաքրքրել է ամերիկյան Netflix-ին։ Պրոյեկտը պատմում է ընկերների մասին, որոնք որոշում են տեղեկատվական տեխնոլոգիաները եւ IT տեխնոլոգիաները օգտագործել այնպես, որպեսզի վերադարձնեն պատմական հետաքրքիր կերպարների։ Mask Factor այդպես է կոչվում պրոյեկտը 12 էպիզոդից բաղկացած ժամանակակից Հայաստանի մասին պատմող 4 ընկերների միջոցով այս պատմությունը շուտով Netflix-ի եթերում է լինելու։ Եվ պետք է նշել, որ արդեն նախագծի հեղինակները մեզ հետ ուղիղ տեսակապով են, Արթուր Ալոյանն է, ով հենց Mask Factor ընկերության հիմնադիրն է փաստորեն եւ նաեւ գլխավոր պրոդյուսերը նախագծի Ռաֆայել Թադևոսյանը մեզ հետ այժմ ուղիղ տեսակապով են։ Բարի երեկո հայաստանյան ժամանակով։ Մենք շատ շնորհակալ ենք ձեզ կապի դուրս գալու համար եւ անմիջապես ուզում ենք շնորհավորել, սա իսկապես մեծ հաղթանակ է յուրաքանչյուր հայիս համար։ Դուք իրականացնում եք շատ ու շատ հայերի երազանք այս պահին։ Պատմեք հիմա թե ինչպես ամեն ինչ սկսվեց։ Կողքս նստած է Արտուրը, որը մեր community manager-ն է, որը զբաղվում է հենց կարելի ասել LA-ով, այսինքն Կալիֆոռնիայով, որ կապեր ամեր համար ձեռք բերում ու կարևոր կապեր, որի միջոցով մենք կարողանում ենք նաև իրականացնել այս ծրագիրը։ Ես Ռաֆայելն եմ, գլխավոր պրոդյուսերը։ Գաղափարը սկսեց այն ժամանակ, երբ որ ցավոք սրտի նոյեմբերյան դեպքերից հետո մենք հասկացանք, որ Հայաստանին պետք է ինչ-որ PR գործիք, որ կարողանանք ճիշտ ցույց տալ Հայաստանը, այսինքն նես ցույց տանք, որ մենք Հայաստանով կպարտանանք, ոչ թե պարտանանք մասիսով, որը ցավոք սրտի մերը չի, այլ պարտանանք այն բաները, որ ռեալ ունենք։ Դա մեր մարդիկ են, դա մեր խելքն է ու դա տեխնոլոգիաներն են, որտեղ տեխնոլոգիաներ արտահանելու համար պետք է սահմաններ, պետք է գնացներ եւ այլն հետաքրքիր բաներ ցանկացած ոչ ոք պետք է։ Մեզ պետք է անել այս բան, որ Հայաստան լավ ցույց տանք։ Դա սթրիմինգային պլատֆորման է, այսինքն այս դեպքում Netflix-ը։ Գրվեց սցենար, ուղարկվեց մեր պարտներին, որը ներկայացրեց Netflix-ին եւ Netflix-ը ժամանակ ասեց մենք պատրաստ ենք տեսնել ձեր առաջին էպիզոդը։ 6 ամիս սկսեցինք աշխատել, որ հենց հավաքենք այդ գումարը, որ հավուր պատճառի նկարենք սերիալը, որտեղ եթե ուզում ես նկարես համաշխարհային դերասանների, ինքը արժի շատ քան։ Ու մենք յուրացնուց ինձ կարողացանք հավաքել մոտավորապես հենց միլիոն պլյուս, որպեսզի ներգրավենք համաշխարհային դերասաններ։ Հիմա կաստինգի փուլում ենք ու սպասում ենք վերջացնենք ու հասնենք նկարանուների հենց հոկտեմբերին։ Ես իհարկե հասկանում եմ ու ենթադրում, որ գաղտնիությունը պահպանելու նաև խնդիր կա, բայց այնուամենայնիվ ինչ դերասանների մասին է խոսքը։ Ի վերջո, բացի գաղափարից եւ ֆանտաստիկ, այսպես իդեայից, կարևոր է նաև թե ովքեր են խաղալու։ A-list դերասանների մասին է խոսքը։ Իհարկե, մենք ունենք հիմա դերասան հետ համագործակցում ենք, որը Օսկարակիր է, հենց լավագույն տղամարդ դերի համար։ Բանակցությունների միջալուց լավ են ընթանում, որտեղ ասում եմ էլի մեր համայնքի շնորհիվ մենք ունեցանք այն կաստինգի ագենստվան, որը մեզ օգնում է ու այդ դերասանները, այն խնդիր կա, հա, դերասան ցանկացած աստղի Հայաստան բերելու խնդիր կա։ Բայց այդ ագենստվայի շնորհիվ մենք ոնց որ այդ խնդիրները տենց մի քիչ խուսափեցինք ու հեշտ ենք աշխատում դերասանների հետ։ Հա, A-կլասի դերասանները մեր մոտ նույն գլխավոր դերից մեկի համար Օսկարակիր դերասանի հետ հենց հիմա խոսում ենք պայմանագիրային փուլում ենք, հենց ստորագրենք, արդեն կասենք ովքեր են լինելու, հիմա բոլորի հետ բանակցություններ են։ Ես ինչպես հասկանում եմ, նկարահանող խումբը եւ անձնակազմը գալու է Հայաստան, որը եւս իհարկե արտաքին PR-ի համար ֆանտաստիկ քայլ է։ Ինչպես գումարը հավաքագրվեց նախ, ովքեր օգնեցին ձեզ, ինչպես կարողացաք այդ առաջին մեծ քայլը անել։ Անկեղծ ասած, սկզբից շատ դժվար էր, որտեղ ասելով հայկական սերիալ այն կամպանիաների մոտ, ովքեր մեզ հետաքրքիր էին, մի քիչ ռեակցիան նեգատիվ էր, որտեղ իրանք չեն պատկերացնում, որ կարա հայկական սերիալը լինի նենց սերիալ, որ սաղ աշխարհը ուզենա նայի, հա։ Ու այդ հարաբերությունները բերել այն դաշտ, որ իրանք արդեն, չգիտեմ, ծանոթանում են քո սյուժեին, ծանոթանում են քո հնարավորություններին, ծանոթանում են ընդհանրապես դու ինչով ես զբաղվել, դա ժամանակ է տևում։ Այդ ամբողջ ապացուցելուց հետո մենք արդեն կարողացանք հավաքել բյուջեն, որ
անկեղծ լինեմ, հայկական քիչ կամպանիաներ են հիմա ներգրաված, դրսի սեգմենտին ավելի շատ է հետաքրքիր ու դա մի քիչ ցավալի է, չգիտեմ, առաջին փորձից հետո, երևի առաջին սեզոնից հետո նույն տեղի կամպանիաները ավելի շատ կուզենան գումար դնել այսպիսի պրոյեկտների մեջ։ Բայց մենք չուսատվեցինք, մենք դիպեցինք մնացած կամպանիան, ում դրսից կարա հետաքրքիր ու հիմա արդեն ունենք տենց Արթուր, վերջին մի քանի տարիների ընթացքում Netflix-ը մեծապես հետաքրքրված է Եվրոպայով եւ Money Heist-ի պատմությունն էլ լավագույն օրինակներից մեկն է, թե ինչպես իսպանական մի սերիալ առաջին 2 սեզոնում որևէ հետաքրքրություն չէր առաջացրել Եվրոպայում եւ անկում ապրող ռեյթինգ ուներ, բայց պատահաբար այնպես ստացվեց, որ պանդեմիան օգնեց եւ Netflix-ն էլ որոշեց 3-րդ եւ 4-րդ եթերաշրջանները վճարել ու իհարկե ֆիլմը հայտնվեց Netflix-ում։ Որքանով է Netflix-ը այժմ հետաքրքրված Հայաստանով։ Սերիալը նկարահանվում ինքը վերջի 10 տարիներին գլոբալ շատ մեծ հետաքրքրություն ունեցող թեմաների շուրջ է սարքված։ Ռաֆայելը ավելի շատ կպատմի, քան որ սցենարի հեղինակը ինքն է, բայց ինքը հիմնականում կառուցված է sci-fi geek culture ժանրի վրա, որը որ համաշխարհային շատ մեծ հետաքրքրություն ունեցող ժանր է, եւ ինքը շատ հետաքրքիր է գլոբալ աուդիենսին, այսինքն դա Netflix-ը չի դիտարկում որպես հայերի համար շատ հետաքրքիր պրոյեկտ, այլ գլոբալ շատ հետաքրքիր պրոյեկտ, քանի որ այն տեխնոլոգիաների մասին է, այն համեմված է sci-fi եւ geek culture-ով, եւ դրա վրա մենք համոզված, որ այն շատ մեծ հաջողություններ կունենա եւ դրսի շատ ինվեստորներ եւ շատ մարդիկ, որ այսօր մեր համայնքում են եւ մեզ օգնում են, հենց գլոբալ այդ սցենարի վրա է, որ մեզ հավատում են եւ պրոյեկտին հավատում են։ Ռաֆայել, սցենարի առումով, պատմության առումով, story-ի առումով, ամենա այսպես համով մասը ի՞նչն է այս ֆիլմի։ Վայ, նայեք, հիմա աշխարհում լիքը բաների վրա արդեն չի կարելի ծիծաղալ, հա։ Ու լիքը բաների վրա դեռ կարելի է ծիծաղալ, որը չի կարողանալու ծիծաղալու լինի, կամ հնարավոր չի անել 5 տարի հետո։ Ինձ թվում է դա այդ մասն է, մի հատ օրինակ բերեմ, հենց մենք սկզբից որ գրում էինք, մտածում ենք աղա ինքը տոլերանտ չի, հա, բայց մենք survey արեցինք, հենց հարցում արեցինք Ամերիկայում ու հասկացանք, որ չէ, այն ինչ որ մենք գրում ենք, այդ հենց այն գծի վրա է, որ հիմա դու կարաս գծի վրայով գնաս, քեզ չվառեն հրապարակում։ Օրինակ բերեմ, օրինակ մեր սերիալում մի հատ տենց fuck-up անող ստարտափեր մենք ունենք, որ ամեն սերիայում ուզում է ինչ-որ ստարտափ պրոդուկտ ներկայացնի, առաջին սերիայում ինքը ներկայացնում է իր tolerant bell-ը շների համար։ Այսինքն AI-ով աշխատող ինքը վզնոց է շների համար, շունը հենց հաչում է փոքրամասնությունների վրա, շանը կոպա տալիս, շունը սատկում է։ Ու ամեն անգամ իրեն դուրս են շփոթում։ Մենք ինչ ենք ցույց տալիս։ Մենք ցույց ենք տալիս, որ կան ոլորտում նմանատիպ մարդիկ, մենք հումոր ենք անում դրա վրա, բայց մենք ցույց ենք տալիս, որ դա վատ է։ Հիմա այդ գծի վրայով քայլելը հնարավորություն կա։ Մի 4-5 տարուց էլ դա էլ հնարավորություն չի լինի։ Օրինակ Big Bang Theory-ն, որ չգիտեմ, գիտեք, այլ եք շատերը, հիմա այդպիսի հումոր էլ չի կարող լինել։ Ցավոք այնպես է ստացվում, որ անգամ մեծ տեղերից, ինչպիսիք են օրինակ HBO-ն եւ այլն, դուրս են հանում հայտնի հեռուստաֆիլմեր, որոնք օսկարակիր հեռուստաֆիլմեր, օրինակ Քամուց քշվածները դուրս է եկել ռասիստական ինչ-որ խնդրի մասին, դա էլ երևի արդեն աբսուրդի ժանրից է, մի փոքր ավելի ծայրահեղ է այդ ամենը դառնում։ Երբ մենք խոսում ենք տեղեկատվական տեխնոլոգիաների մասին պատմող ինչ-որ հեռուստասերիալի մասին, առաջին ասոցիացիաները այն էր, որ դա նեղ շրջանակների է հետաքրքրելու։ Ես ոչինչ օրինակ չեմ հասկանում տեխնոլոգիաներից եւ ինձ համար ինչ որ մեկի հոլոգրաֆիկ պատկերը տեսնելը սարսափի ժանրից կարող է լինել։ Կա արդյոք ինչ որ սյուժետային գիծ մարդկային հարաբերությունների, ներանձնային հարաբերությունների, ինչ որ այլ բաների մասին, որոնք կհետաքրքրեն օրինակ ինձպես մարդու ով ոչինչ չգիտի տեխնոլոգիաների մասին։ Իհարկե կա։ Ձեզ կհետաքրքրի հաստատ հումորը։ Ինքը նայեք, ինքը տեխնոլոգիաների մասին է, բայց ինքը լծված չի տեխնոլոգիական տեքստով, հա, այսինքն ցանկացած մարդ որ նայ, ինքը կհասկանա։ Օրինակ բերեմ, օրինակ Silicon Valley սերիալը, ինքը այն մարդը որ թեմայի մեջ չի, ինքը հա կհավանի, բայց շատ չի խորանա, չի ուրախանա։ Մեր մոտ նենց արած, որ մասսայական է մեր սերիալը։
Դուք օրինակ կհավանեք մեր մոտ, կարող եք հավանել, չգիտեմ, տղայի ու հոր հարաբերությունները, որը իր գլխավոր հերոսի հայրը գալիս է մի օր տուն ու ասում է, որ իրան ընտրել են ու ինքը պետք է թռնի Մարս 3 օրից է։ Ինքը գրանցված է եղել։ Ինքը թողում է կնոջն ու երեխային ու թռնում է Մարս։ Ու սա պատմությունը տեղից է սկսում, անունն էլ է կապված այդ ֆակտորի հետ։ Ու տղայի հումոր աշխատանքի ուղղությամբ ու սա գաղափարը մեր տեխնոլոգիայի հենց գալիս է հոր թռնելուց, որ թողում է ընտանիքին ու թռնում է։ Այ Ռաֆայել, մենք միշտ լսում ենք ամերիկյան հարցազրույցներից, տաբլոիդներից կարդում, որ երազեք մեծ, dream big։ Այ ինչ տեղի ունեցավ քեզ հետ, որ դու սկսեցիր այդքան մեծ մտածել եւ բարեբախտաբար առաջին փուլում գոնե դա հաջողեցիր։ Հետաքրքիր հարց է։ Այստեղ մենակ մեծ երազելը չի, այստեղ մեծ երազելն է ու անալիտիկա անելն է։ Հասկանալով, որ դու ունես համայնք, որ դու ունես, մենք միանգամից չենք վերցելու որոշի անենք սերիալ։ Մենք production ոլորտում, հենց video production ոլորտում իմ ընկերությունը ունեցել է բազմաթիվ հաջողություններ։ Մեր նկարած նույն գովազդային ոլորակներից վստահ եմ շատերը տեսած կլինեք ու չեք իմացել, որ դա հայկական է եղել, հա, Հայաստանում հայերն են արել։ Հասկանալով, որ հենց այդ ժամանակից հետո նոյեմբերից հետո մարդիկ նախ առաջինը պատրաստ են օգնել, երկրորդը դու ունես այդքան ծանոթություն ու փորձ, այսինքն դու լավ պրոդյուսեր ես արդեն, ու դու ունես ուժեղ սյուժե, իսկ ամենակարևորը սյուժեն է։ Այդ սա ֆակտորը հաշվի առնելով դու հասկանում ես, որ դու կարող ես անել է։ Ու սա մեր հենց առաջին փորձը չի, որ դրսի Հայաստանի դուրս պրոյեկտ ենք արել, մենք ունեինք food blog, luxury food London, որը ուներ մոտորապես 5.4 միլիոն ֆոլոուեր ու Հայաստանից բացարձակ մարդ չկար։ Այսինքն մենք փորձում ենք մեծ պրոյեկտներ անել հենց Հայաստանից։ Սա ուղղակի այն պրոյեկտն է, որ ավելի մեծ է ինքը, ավելի մասշտաբային է, ավելի ծախսատար է, բայց լավ հնարավորություններ կբացի Հայաստանի համար։ Այդ Dream Big-ը իհարկե կա։ Dream Big-ը սկսել է նրանից, որ փոքր ժամանակ ալգծին են նայել, հա։ Առավոտ ժամը 10-ին զարթնում է, որ նայեց Disney-ի մուլտերը։ Նույն Ալադինը ինչ է, ինքը ելա գող, հետո ինքը ուզում է դառնալ Twin Bed, հա։ Մեն էլ այդ բոլորիս է դա։ Ու պետք է հայրին ցույց տալ, որ այդ Dream Big-ը դա դժվար չի, դա սարսափելի չի ու դա հնարավոր է անել։ Որտեղ դա հնարավոր է։ Մենք ուզում ենք բացել այդ ճանապարհը, որ մեզ նայեն, հասկանան, որ դա հնարավոր է, դու կարաս անես այդ։ Ու սա ֆանտաստիկ է, մենք դեռ բազմաթիվ հարցեր ունենք, կարճատև դադարից անմիջապես հետո շարունակելու ենք զրուցել մի նախագծի մասին, որը պատմում է ժամանակակից Հայաստանի ու հայ երիտասարդների նրանց տեխնոլոգիական հրվաճումների վերաբերյալ, ու դա արվում է միջազգային լեզվով Netflix-ի միլիոնավոր աուդիտորիայի համար։ Կարճատև դադարից անմիջապես հետո մենք շարունակենք եթերը։ Մենք շարունակում ենք Բարի լույս Հայերը Փան Արմենյանի եթերում, այժմ շարունակում ենք մեր ուղիղ տեսակապը դեպի Հայաստան, որտեղ մեզ են միացել Ռաֆայելն ու Արթուրը, ովքեր Mask Factor նախագծից են։ Նախագիծը Netflix-ի համար նկարահանվող առաջին փուլը անցած մի հեռուստասերիալի մասին է, որը պատմում է ժամանակակից Հայաստանի նոր տեխնոլոգիաների կիրառման եւ 4 երիտասարդների մասին։ 12 էպիզոդ է լինելու առաջին եթերաշրջանը, որի համար գրեթե արդեն ամեն ինչ արված է, մնում է նկարահանումների փուլը։ Ես հիմա կխնդրեի Արթուր առավել մանրամասն պատմել մեր համայնքի ակտիվության վերաբերյալ եւ արդյոք բավականաչափ ակտիվ են այս փուլում եղել մեր հայրենակիցները։ Ես պետք է անպայման շնորհակալություն հայտնեմ մեր արդեն իսկ այն գործընկերներին, որ մեր հետ աշխատում են եւ շատ մեծ աջակցություն են իրենք ստացել եւ այն սերը, որ գալիս է հայկական համայնքից, իրոք մեզ շատ է օգնում, որպեսզի մենք պրոյեկտը առաջ տանենք։ Ֆիլմարտադրության ոլորտը փոխվեց նավանդ կոവിഡից հետո եւ արդեն մեր պես էջենսիները, որոնք որ գտնվում են աշխարհի հեռավոր ծայրերում, կանցնեն կենտրոններն են, օրինակ Հոլիվուդ, արդեն հնարավորություն ունեն ստեղծել կոնտենտ եւ այդ կոնտենտը աշխարհում տարածեն եւ այդ տարածելու համար շատ կարեւոր է մեր դեպքում օգտագործել հայկական համայնքի ներուժը եւ բոլոր մեր հայրենակիցներին կոչ եմ անում անպայման հետեւել մեր էջերին եւ
անպայման տարածել mass spectrum մասին ինֆորմացիա իրենց շրջապատի հետ։ Շուտով մենք սկսել ենք շատ բարձր մակարդակի գովազդային արշավներ եւ այլ ծրագրեր տարբեր շուկաների վրա եւ հետեւելով մեր էջին հնարավորություն կունենան մեր հայրենակիցները տեղեկանալ պրոյեկտի մասին եւ տարածել եւ որը կօգնի մեզ շատ մեծ դիտում ապահովել սերիալի համար։ Ռաֆայել, ես կինո վերլուծաբան չեմ, կինո քննադատ չեմ, բայց իմ համեստ այսպես դիտարկումներով վերջին մի քանի տարիների ընթացքում խոշորագույն ամերիկյան արտադրողները HBO-ից մինչև Netflix արտադրել են հիմնականում այսպես ներանձնային հարաբերությունների մասին դանդաղ համարվող հեռուստասերիալներ Big Little Lies-ից մինչև Apple-ի Morning Show-ն կամ չգիտեմ Euphoria-ից մինչև Pose-ը որևէ այդ հեռուստասերիալներում ֆենթեզի ժանրի կամ տեխնոլոգիաների մասին բան չկար։ Հիմա արդյոք վախենալու չի այս փուլում, երբ կինոարտադրողները այլ ուղղությամբ են գնում, առաջարկել մի բան, որը իսկապես տարբերվում է ժանրային առանձնահատկությամբ։ Մի հետաքրքիր բան ասեմ, ինքը այդքան շատ չի տարբերվում, ուղղակի պատկերացրեք, որ գործողությունները տեղի են ունենում 2029 թվում։ Հիշում եք մի 8 տարի առաջ, որ մեզ ասում էին, օրինակ սա կարա լինի, մենք դաժե այդ ժամանակ չենք հավատում։ Հիմա մեր գործողությունները տեղի են ունենում 2029 թվում, ու մենք մատուցելու ենք այն հետաքրքիր կայֆ գործիքները, որ հիմա բոլորը մտածում են, որ հեսա կլինի, բայց դեռ չի եղել։ Չէ, չենք վախենում ու հենց կարելի ասել մեծ պոինթերից մեկը դա է, որ մարդկանց հետաքրքիր է ու հետաքրքրում է հենց մեր սյուժեն, որ այն բաները, որ մարդիկ մտածում են, հա, բայց հենց չկա, մեր մոտ արդեն կա։ Այսինքն այդ կայֆը, որ մարդ բռնում է իր համար, այդ մեզ շատ օգնում է։ Այսինքն մենք դաժե մեր սերիալը pitch կամ pitch անելուց դաժե մենք մարդկանց դեմքի ռեակցիայից տեսնում ենք ու հարցերից տեսնում ենք, որ իրենք ուզում են, որ մենք երկրորդ սերիալը պատմենք իրենց։ Դրա համար թե օքեյ ենք ու twin comment-ներ ունենք հենց կինոարտադրողներից ու ոչ միայն Հայաստանից կարծիք չենք ասել, բայց նույն Հոլիվուդից, LA-ից կինոարտադրությամբ մեծ կինոարտադրությամբ զբաղվող մարդկանցից twin comment-ներ ունենք հենց ուժերի հետ կապված, այն թիմի հետ կապված, որ հավաքել ենք, այսինքն հավատում են բոլոր այս պրոյեկտին։ Մենք Աստված առաջ, եթե պրոյեկտը լինի եւ եթե ամեն ինչ շատ լավ լինի, բոլորը ձեզ հետագայում մեղադրելու են նաեւ նրա մեջ, որ դուք ունեիք միջև հիմա ամենամեծ պլատֆորմը եւ դա չօգտագործեցիք մեր ազգային արժեքները, տարազատրեխային մշակույթը, խալիները, այսպես թարխունով բրդուճները եւ գառնի գեղարդը ցուցադրելու համար։ Դա միանշանակ է լինելու, բայց ինչ եք հայկական դուք ցույց տալու։ Նկատի չունեմ միայն վիզուալ, գուցե ձեր գլխավոր կերպարը շատ կապված է ընտանիքի հետ եւ դա հայկական է։ Ինչ հայկական նյուանսներ կան, որոնք դուք ձեր հոգու հանգստության համար ցուցադրելու եք։ Հայկական խելացի մարդուն։ Այդ ամենակարևոր հայի արժեքն է։ Կներեք, բայց իմ համար մարդը ավելի կարևոր արժեք է, քան թե, չգիտեմ, նասիսը ու մնացածը։ Այն մարդուն, որը փոխելու է Հայաստանը, այն մարդուն, որը աշխատում է, ապրում է Հայաստանի համար, այն մարդուն, որը փոխելու է աշխարհը Հայաստանից կամ հայ լինելով։ Մենք ցույց ենք տալու այդ։ Մենք ցույց չենք տալու հայկական երազգործարանը վերաբացված իրանոր ավտոներով թռնող, չէ, մենք չենք խաբելու։ Մերը նաուչնի ֆանտաստիկա, բայց մերը իրական նաուչնի ֆանտաստիկա։ Մենք ցույց ենք տալու լավ հային։ Այնտեղ ֆիլմի մասին պատմող դրվագներից մեկում կար Վարդան Մամիկոնյանի կերպարը մի քանի վայրկյանով, արդյոք դուք փորձ եք անելու նաև ինչ-որ հայկական կերպարներ ներմուծել, թեկուզ դրանք լինեն վայրկենական, բայց այնուամենայնիվ նման մտա այսպես միտք կա, թե ոչ։ Իհարկե միտք կա, ինքը ինչքան է նկարահանվում ամերիկյան դերասաններով, բայց հիշեցնենք, որ գործողությունները ամբողջ տեղի են ունենում Հայաստանում, ամբողջ նկարահանումները Հայաստանում են լինելու ու հենց մեր հայրենակիցները, տեսեք ձեր ասած, որ մեզ քլնգելու են, որ մենք ցույց չենք տվել խալին։ Մենք ուրիշ բան ենք ցույց տալու, որը էլ չեն քլնգի։ Ու կոմենտները դրական կլինեն։ Նայեք, Հայաստանը հիմա նույն IT համայնքը Հայաստանի խնդիր ունի աշխատողի։
Իսկ IT համայնքը ընդունենք, որ այն համայնքն է, որը կարող Հայաստանի հիմա ռեալ, արագ, շատ բարձրացնի ու բարձրացնում է արդեն։ Հա, մենք օրինակ բերեմ, մենք ցույց ենք տալու, որ մեր IT գրասենյակներում ու տենց էլ կա երեսկադեմ աղջիկներ են աշխատում։ Հիմա կարող սեքսիստական բան եմ ասում, բայց ոչ ինձ կներեն։ Մենք ցույց ենք տալու, որ IT կամպանիաներում աշխատում են շատ երեսկադեմ մարդիկ, որ մենք ապահովենք գրթի հոսք Հայաստանում հենց ծրագրավորողների ու այդ ոլորտով զբաղվող մարդկանց։ Մենք պետք է զարգացնենք այս երկիրը, հա, եթե մենք չապահով։ Մենք վերցրել ենք այդ սկզբունքը ու շարժվում ենք առաջ։ Տեսեք դուք, որ մենք Միտման մեջ էիք, հարցրեցիք, իսկ ինչ աջակցություն է եղել մենք։ Անկեղծ մենք չենք սպասել ոչ մի աջակցության։ Մենք պրոստը անցած անգամ էլ Արտուրի հետ խոսալուց մեծ նշեցի, որ ոնց է որ իջնում ես անմարդաբնակ կղզի, ունես մի հատ մաչետե ու լիքը ծառ իմացած, հա, դու կտրելով պրոստը, քշերը ձեռքերդ մտնելով դիգնաս առաջ, ուրիշ տարբերակ չկա։ Կամ թողել մեկ, կամ տենց գնալ առաջ լավ։ Վատանել, մենք սովոր չենք վատանենք, թութուտերն ժամանակ մեր պրոյեկտները միշտ լավ են ստացվել։ Դրա համար ընկել ենք պիտի քաշենք։ Վերջում միայն մինչև հրաժեշտը երկու հարց, առաջինը ինչ կարող են անել մեր հեռուստադիտողները, որ հետո վերջում մենք մեր գլուխը գովանք ասելով, որ մենք էլ օգնեցինք այս պրոյեկտին։ Պատմեք Mass Factory մասին, մեր մասին պետք չի Mass Factory-ին։ Մեզ որ հարցնում են, դուք անում եք Mass Factory, մենք չենք անում Mass Factory, Հայաստանն անում Mass Factory։ Եթե տեսակ, ես չնշեցի ոչ մի կամպանիայի անում, ես չնշեցի ոչ մեկին, սա Հայաստանի պրոյեկտն է։ Ու վերջում տենց է մնալու է, որտեվ այն մարդիկ, որ կպնում են մեզ, իրանք էլ են շահում, որտեվ իրանք էլ են ունելու հաջողությունից բարքեր։ Դա համար պատմեք Mass Factory մասին, գտեք մեզ, կպեք մեզ social հարթակներում անուններ չտամ, հետևեք մեզ ու պատմեք մեր մասին, ինչքան շատ այդքան լավ։ Եվ վերջին հարցը, ինչ կապ ուներ Արչուկը, որ հարցազրույցի սկզբից մինչև վերջ այդտեղ նստած էր։ Արչուկը Արտուրի թալիսմանն է, ինքը միշտ Արչուկի հետ է ման գալիս ու խնդրել էր, որ Արչուկն է լինի։ Շնորհակալ եմ։ Դե ինչ ձեզ իսկապես հաջողություն ենք մաղթում։ Հուսանք, որ ֆիլմը կցնցի բոլորին ու Netflix-ում անցնելով մենք հերթական անգամ կհպարտանանք մեր հայ լինելու համար։ Շնորհակալ եմ։ Ձեզ մերսի։ Կարճատև դադարից անմիջապես հետո մեր ուշադրության կենտրոնում այլ թեմաներ են։ Մնացեք Բարի լույս հայերի հետ։